Կրկին շարունակեմ այդ սմարթֆոնների թեման։ Դուք կարծում եմ բոլորիս համար այդ հարցը կարևոր է, ով գիտակցում է խնդիրը, բայց այսպիսի մի պրոբլեմ կա, որին կարծում եմ տիրապետում եք նաև դուք։ Խնդիրն այն է, որ ինչքան էր արգելվում է ծնողները ամենայցից կամ հարազատները, ինչ-որ ձևով նորից այդ հեռախոսները փոխանցում են։ Չեք կարծում, որ պաշտպանության նախարարությունը ինչ-որ բացատրական հոլովակներով կամ չգիտեմ, որ մարդկանց բացատրենք, որ առաջին հերթին դա նաև իրենց երեխաների ավանդագության խնդիրն է լուծում, այսպիսի մի արշավ սկսվի, որ այդ օրենքը չմնա թղթի վրա, ինչ եք կարծում, արժի նման բան կամ մտածում եք նման բան անել։ Ուրեմն կարծում եմ, սա ոչ միայն պաշտպանության նախարարությունը, այլև ողջ հասարակությունը, գիտակից հասարակությունը պետք է ներգրավվի ձեր ասած խնդրի լուծմանը, որովհետև մեր զորամասերում ես շատ եմ տեսել նույնիսկ ցուցանակներ, որտեղ գրված է հեռախոսն անջատված վիճակում, զենք է նաև անջատված վիճակում, զենք է թշնամու ձեռքին։ Այսինքն այդ կարգի ցուցանակներ, այդ կարգի այսպես նյութեր տարածվել են, բայց իրականում մենք խնդիր ունենք, ծնողները գիտակցաբար չեն մոտենում, իհարկե շատերը մոտենում են, բայց որոշ հատվածը իրենց զավակի հետ կապ պահպանելուն տրամաբանությամբ և ինչ որ այսպես կապը չկտրելու մոտեցումներով ու միտումներով թույլատրում են ու զարտուղի ճանապարներով շատերի մոտ հայտնվում են, անընդհատ զինվորական ոստիկանությունը և հրամանատարությունը հավաքում է այդ հեռախոսները, բայց նորից հայտնվում են։ Հիմա մենք վարչարությունը պետք է խստացնենք, բնականաբար սրա հետևանքով առաջացած արդեն այդ պատասխանատվության մեխանիզմները ևս իրենց ցանկալի արդյունքը կտան, ու ինչքան բարձրաձայնենք, ինչքան փորձենք գիտակցության մեջ մարդկանց սերմանել սրա վնասարար հետևանքները, դրանով արդենից կամբահովենք մեր զինծառայողների անվտանգությունը և մեր ծառայության այսպես անվտանգ իրականացնելու ընթացքը։ Արձագանք։